6 միլիոն դոլարը, քաղաքապետի 10,000 ամսվա կամ 833 տարվա աշխատավարձի գումարն է։ Մոտավորապես այդքան է կազմում Երևանի գործող քաղաքապետ Երևանի ավականու ընտրություններում ՀՀԿ ցուցակը գլխավորող Տարոն Մարգարյանի ունեցվածքի ընդհանուր արժեքը, ըստ ԿԸՀ ներկայացված պաշտոնական հայտարարագրի։ Ըստ պաշտոնական հայտարարագրի, միայն Տարոն Մարգարյանն ունի 4 բնակարան, 2 առանձնատուն, 4,500 մետր ընդհանուր մակերեսով առևտրային տարածքներ, 6,365 քառակուսի մետր հողամաս, 3 ավտոտնակ, 3 ավտոմեքենա, 115 միլիոն դրամ, 50 հազարական եվրո և դոլար բանկում, 50% փայ ZZ ընկերությունում, և սա դեռ միայն հենց իր անունով գրանցված պաշտոնական ունեցվածքն է։ Այս չափ կապիտալ կուտակելու համար Տարոն Մարգարյան մի աշխատավարձով պետք է աշխատեր 833 տարի, ուտելու կամ հագուստի վրա չծախսելով անգամ մեկ լումա։